Մենք չենք հասկանում, այդ ո՞նց ստացվեց, որ հարսանիքի օրը դու այդքան երջանիկ էիր, ուրախ, իսկ հիմա եկել ես ու ասում ես, որ աբուրն էլ ա սխալ, հարսանիքն էլ ա սխալ, բայց մենակ մի դեպքում դու սենց որոշում կկայացնեիր, եթե ինչ-որ մեկը քեզ լարեր աբուլի դեմ։ Զանգում եմ, Լուիզին չի պատասխանում, ինչի համար, ախր մենք պայմանավորվել էինք, չէ՞։ Ուշացար, այս անգամ անվերադարձ ուշացար, Միրո։ Երևի մամայինն է։ Ծաղիկներ Ձյան Տակ, վաղը, Armenia Premium-ի եթերում։